Գլխ թեմա արցախցելու եւ հնարավորություն ստեղծելու նաեւ այդ թեման քննարկման ներկայացնելու, որովհետեւ այս նոր իրավիճակում երևի թե առավել շատ քննարկող հարցը հետեւյալն է. Ինչպիսին է իրապես մարդու իրավունքների վիճակը այս նոր իրավիճակում, նոր հեղափոխական կամ հետհեղափոխական իրավիճակում, սա մեկ, եւ երկրորդը, իսկ ինչ է փոխվել ընդհանրապես այդ բնագավառում մոտեցումների առումով, իրավիճակի առումով. Ակնհայտ է, որ կա բավական ազատագրված տարածքներ, հա, որոնք ժամանակին մեզ համար փակ էին, ըստ էության մենք գտնում ենք այսպես կոչված բարիկադային ռեժիմում, երբ որ խախտում եւ շարունակական խախտում եւ անպատիժ խախտում կատարող այդ կառավարման կամ իշխանության այդ ձևը այլևս գոյություն չունի, բայց նոր իշխանությունը, որը ձևավորվել եւ ունի բավական լուրջ վստահություն եւ անվերապահ վստահություն, ինչքանով այդ վստահությունը որպես ռեսուրս օգտագործում մարդու իրավունքների իրավիճակը փոխելու առումով, սա շատ կարեւոր ուրեմն անկյունակարային հարցերն են, եւ այս տեսակետից իհարկե ես կարող եմ ամրագրել եւ համաձայնեմ, որ երկու կարևոր քննություն բռնեց այս նոր իշխանությունը, դա երկու ընտրություններն էին, կարելի ասել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, թե Երևանում եւ թե որոշ համայնքներում, եւ նաեւ իհարկե ազգային ժողովի ընտրությունները, որ ակնհայտ էր քաղաքական կամքը, որպեսզի ընտրությունները իրականացվեն կամ համապատասխանեն ազատ եւ արդար ընտրության չափանիշներին, սա ակնհայտ է, դա երաշխիք է, բայց դա այսինքն անհրաժեշտ պայմանն է, բայց դա բավարար չէ, որպեսզի մենք ասենք, որ ուրեմն ամեն ինչ ուրեմն տրամաբանույթը պետք է շարունակվի, որտեղ շատ կարևոր է հայեցակարգերը, մոտեցումները. Եթե նախկին իշխանության օրոք մենք ունեինք ինչ-որ ծրագրեր, բայց բովանդակության տեսակետից մշտապես մտահոգություններ ունեինք իրականացման առումով, ապա ինչպես պարոն Քոչյան նշեց, նույնիսկ հիմա վերանայվում է մարդու իրավունքների ռազմավարությունը, որի մասին մենք չենք կարող նույնիսկ մտածել կամ երազել անգամ անցած տարի, իսկ մարդու իրավունքների ռազմավարությունը հիմնական փաստաթղթերից մեկն է, եւ հիմա վերանայվում է, այսինքն դա եւս մի մեխանիզմ, մի տարածք, մի հնարավորություն, որտեղ մարդու իրավունքներին վերաբերող խնդրահարույց եւ տարիներ շարունակ չլուծված հարցերը ամրագրելու հնարավորություն կա. Թե ինչպեսի տեսք կստանա վերջնական փաստաթուղթը, դա դեռ շուտ է խոսել, բայց մի կարևոր հանգամանք ասեմ, որ փոխվել է մասնակցային պրոցեսի բովանդակությունը. Եթե մենք նախկինում նույնպես ամեն ջանք գործադրում ենք մասնակցելու եւ մեր առաջարկությունը ներկայացնելու, թեկուզ փոքրինչ խնդիրներ ամրագրելու, հա, եւ հույս չունենալու շատ դեպքերում, ապա հիմա մասնակցային պրոցեսը, քննարկումների պրոցեսը, դա արդեն ինքը կարևոր հանգամանք է, որ բովանդակային է, եւ կարծում եմ, որ իհարկե այն ժամանակացույցերը, որոնք նախորդ իշխանության օրոք էին սահմանված, նրանք պետք է փոխվեն նույնպես, որովհետեւ այսպես կոչված նոր ժամանակացույց է, այսինքն ժամանակը նոր սկսվում է նոր փուլով, հա, եւ հնարավոր չէ, որ ասենք թե 17-19 օրինակի համար շարունակել, որտեղ պետք է ամենայն հավանականությամբ 10-ից նոր ուրեմն ծրագիր իմ համոզմամբ, եւ ըստ էության նոր ծրագիր պետք է մշակվի։ Կարողացավ արդյոք նոր իշխանությունը այս վստահության պարագայում բոլոր մարտահրավերներին, հա, դեմոկրատի մարտին, ոչ, խոսքը վերաբերում է LGBT համայնքի հայտնի ուրեմն կոնֆերանսի ծախողմանը, սա լուրջ մտահոգիչ փաստ էր, եւ լավ էր, որ այդ օրերին նաեւ ՄԱԿ-ի հատուկ զեկույցողը, միավորումների եւ հավաքների ազատության այստեղ էր, եւ ինքը նաեւ կունենանք ուրեմն զեկույցը ամենայն հավանականությամբ մյուս տարի մայիսին, նախնական ուրեմն դիտարկումները, այցելություն կատարվեց Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարի կողմից, որը նույնպես կարևոր ուրեմն դիտարկում էր, ինչ համար, որովհետեւ մենք այս պրոցեսի մեջ որպես սուբյեկտիվ, հա, շատ դեպքերում կարող են նաեւ մեզ իրավապաշտպաններից ուրեմն սուբյեկտիվ կողմ համարել, բայց շատ կարևոր է օբյեկտիվ դիտարկումները այս պրոցեսներին, եւ կարծում եմ այնտեղ նույնպես բավական լուրջ ուրեմն հարցադրում իրարվեց։ Երկրորդը ուրեմն մենք գտնում ենք, որ դերևս, տեսեք, ինչի մասին որ ես ասում եմ,
խոսք վերաբերում է խախտումի մասին, բայց դրանք համակարգային չեն։ Այսինքն խոսք վերաբերում ոչ թե համակարգի կողմից հովանավորվող խախտումների մասին, այլևս խոսքը գնում է համակարգի կողմից չհովանավորվող եւ նախորդ համակարգային խնդիրների իներցիայով շարունակվող ուրեմն խախտումը ոստիկանության բաժանումներում դադարել են բռնությունները, որ չեն դադարել։ Մենք ունենք եւ Սևանի դեպքը, եւ ունենք Երևանի ուրեմն անչափահաս քաղաքացու նկատմամբ բռնության դեպքը։ Ճիշտ նշվեց, հոգեբուժական հաստատություններում իրավիճակը դեռևս մնում է մտահոգիչ։ Քրեակատողական համակարգում այս բեռնաթափումը, այսպես կոչված համաներման հետ կապված, տեղի ունեցավ, բայց խոցելի խմբերի նկատմամբ վերաբերմունքի փոփոխության հետ կապված, եւ չէր կարող ունել շատ կար ժամանակ ընթացքում, բայց կարող ունել, որ վեկտորները կամ զարգացման այդ կամ մոտեցումների բովանդակությունը փոխված է, հա, բայց ժամանակ եւ ռեսուրս եւ ջանք է պետք, որպեսզի այդ ամեն ինչը փոխվի։ Իհարկե խոշտանգումների կանխարգելման եւ վերահսկման համար ժամանակը պետք չի, դա պետք է անմիջապես գործի եւ հստակ արդյունավետ քննություն իրականացվի, եւ որի ուղղությամբ մենք ունենք մտահոգություն, ինչի համար, որովհետեւ հատուկ քննչական ծառայության կողմից դեռ 2016 թվականի հուլիսին ուրեմն քաղաքացիների նկատմամբ բռնությունների փաստով քրեական գործերը կասեցվեցին մեզ համար անհասկանալի պատճառներով, այն դեպքում, երբ որ պետք է քննությունը արդյունավետ կատարվի։ Որևէ հիմնավորում ծանրաբեռնվածության տեսակետից հասկանալու հանդես չի կարող արդարացում հանդիսանա արդյունավետ քննության ապահովման տեսակետից։ Մի բան էլ երևի ասեմ, որ շատ կարևոր է։ Այն, որ ժամանակի ընթացքում տարիներ շարունակ իրավապաշտպաններին մեղադրում էին տարբեր հարթակներում, որ իրենք շահագրված են, որ ամեն ինչ այնքան վատ լինի, որ մշտապես ինչ-որ գրանտներ եւ այլն ստանան, իմ կարծիքով ֆիասկո կրեց այդ մոտեցումը, որ մենք հիմա ոչ թե շարունակվում ենք, որ վիճակը վատ լինի, թակարակը վիճակը ուզում ենք, որ անընդհատ լավանա, հա, սա հետաքրքիր ուրեմն բան, եւ պետք է խոստովանեն, հա, բոլոր այդ քննադատողները, որ ես նկատի ունեմ կային առանցին հարթակներ։ Ոչ, մենք աշխատում ենք միշտ իրավիճակը լավացնելու ուղղությամբ, բայց իհարկե աշխատող չանելով նաեւ այդ մարդու իրավունքների կոնկրետ խախտումները։ Լուրջ մարտահրավերի տեսակետից նախկին իշխանությունների, նկատի ունեմ քաղաքական ղեկավարների, որոնց վերաբերյալ մենք մշտապես գնահատականներ տալիս ենք, եւ այն ժամանակ էլ այդպես կոչված ատելության խոսքը համատարած էր, չնայած զուգահեռ ատելության խոսքը նաեւ իրավապաշտպանների նկատմամբ, եւ դրա վերաբերյալ որևիցե արձագանք չկար, եթե հիշում եք, կարող եմ հիշացնել առանձին դեպքեր, երբ որ ուղղակի մեզ համարում էին օտարերկրյա ագենտներ, փաթեթավորել ուղարկել Ադրբեջան, Թուրքիա եւ այլն, բայց չկար այդ համաժեք գնահատականները, եւ կարծում եմ, որ ատելության խոսքի այն դրսեւորումները մի մասը պայմանավորված է տարիներ շարունակ անպատժելիության հետևանքով հանրային վերաբերմունքով, որտեղ մարդիկ մնալով իրենց խախտված իրավունքների հետ եւ անհնարին այն վիճակում, որ փաստորեն մշտապես պետք է խախտվել, դա բնականաբար բերել այդ վերաբերմունքը։ Դարձյալ դա արդարացում է իհարկե ոչ, բայց այստեղ երկու տիպի խոսքա, խոցելի խմբերի նկատմամբ ատելության խոսքը եւ անպատժելիության տարիներ շարունակ համակարգային անպատժելիության համար պատասխանատուների նկատմամբ հանրային վերաբերմունքը, եւ այստեղ իհարկե լուրջ մարտահրավեր է դատական իշխանության համար, այն որ մենք տեսնում ենք, որ նախկին անպատժելիության համար պատասխանատուների պատասխանատվության ենթարկելու պրոցեսը փորձ է արվում քաղաքական հետապնդման կամ նախկին համակարգային կոռուպցիայի համար պատասխանատուների նկատմամբ քերիական հետապնդումները, որի մասին մենք բազմից ենք պահանջել, նոր չենք պահանջում, միշտ ենք պահանջել, որ դա փորձ է արվում քաղաքական հետապնդում ներկայացնել, այստեղ բավական լուրջ մտահոգիչ հանգամանք կա, եւ այստեղ շատ ֆունդամենտալ եւ անկյունաքարային նշանակություն ունի դատական իշխանության անկախության ապահովման հարցը, որը հիմնական մարտահրավերն էր ոչ միայն նախորդ իշխանության օրոք, որ անպատժելիության հիմնական պատասխանատվությունը դա էր, այլ նաեւ նոր այս պայմաններում, որ ինքը պետք է կարողանա ապահովել արդար դատականություն, որպեսզի բոլոր հնարավոր կասկածներին, հա, փառատվեն։ Սա շատ լուրջ խնդիրներ է, որովհետև տարիներ շարունակ նույնիսկ եմ գրում հրամայական այդ եւ կախվածությունը գործածի իշխանությունից, այդ մտածելակերպը, այդ ժառանգությունը եւ այլն պետք է հաղթահարվի։ Եվ այստեղ իրապես մենք տեսնում ենք բարեփոխումների, տեսեք, հնարավորության մի ամբողջ դաշտ, խնդիրների մի ամբողջ ցանկ եւ նոր մարտահրավերներ եւ նոր այս իրավիճակում նաեւ հնարավորություններ,
Այսինքն կունենք խնդիրներ մի ամբողջ ցանկ եւ ունենք նաեւ հնարավորություններ այս ամենը ուրեմն լուծելու։ Սա է որ մեր պետք է կարողանանք գնահատենք այս իրավիճակը, տեսնենք իրականում, հա, թե ինչ իրավիճակում ենք եւ վերջը ավարտեն, որ մենք ակնկալում ենք գործադիր իշխանությունից եւ նոր ազգային ժողովից բնականաբար հայեցակարգային մոտեցումներ մարդու իրավունքների խնդիրների նկատմամբ։ Քաղաքացիական հասարակությունը ունի իր օրակարգը, որը տարիներ շարունակ կուտակվել է համաձայն պարոն Քոչյանին, եւ մենք այդ օրակարգը կառաջադրենք եւ մշտապես կներկայացնենք։ Ինչքանով գործադիր իշխան քաղաքական իշխանությունը կընդունի, հա, այդքանով ուրեմն մենք չենք բարեկադավորվի նոր իշխանության հետ, ինչ ասինքն նկատի ունեմ, ոնց որ նախկինը մեր եղել։ Բայց մենք բարեկադավորման որևիցե տրամաբան չունենք, տրամադրվածություն չունենք, մենք ունենք տրամադրվածություն աշխատելու իրավիճակը փոխելու, օրենսդրությունը կատարելագործել։ Վերջում մի կարևոր հանգամանք է դներեք կարևոր փաստ։ Ի վերջո արդեն արտադրության նախարարության կայքերում դրվեց այդ օրենսդրության նախագիծը, վարչական դատավարության օրենսդրությունը փոփոխություն կատարելու, որով ճանաչվելով ուրեմն տրամադրում է հասարակական կազմակերպություններին հանրային շահի, հա, տեսակետից հանդես գալու։ Սա այն որ համազգային դատարանի նույնիսկ նախորդ տարիների ընթացքում տարիներ շարունակ չեր ընդունվում, հա, վերջնաշուտ։ Սա այսինքն քաղաքացիական հասարակության գործունեության դաշտի ընդլայնման եւս մի կարեւոր ինստիտուտներից մեկն է։ Չնայած մյուս կողմից էլ շարունակում է խնդիր մնալ քրեական համաինստիտուտ բանակում հիմնարկներում դիտորդական խմբի այցելության խոչընդոտումը անձանց հետ, որոնց նկատմամբ խափանման միջոցը կիրառվել է կալանք եւ նաեւ կա որոշում տեսակցությունների արգելման։ Եվ մենք գտնում ենք, որ սա իհարկե անհիմն սահմանափակում է եւ խոշտանգումների տեսակետից, հա, կանխարգելման տեսակետից դեռևս խնդրահարույց է։ Սա եւս ուրեմն ամրագրենք։ Շնորհակալ եմ։ Ֆորմուսակում 4-ից 5 րոպե։ Գնա եկես, հա, դե 4-ից 5 րոպեում չես կարա այսքանը։ Դե դրա համար